Հարգելի ընկերներ, հարգելի քաղաքացիներ, ես մի առաջարկ ունեմ, որը վերաբերում է ոչ միայն խորհրդարանական ընդդիմությանը, այլ նաև արտախորհրդարանական ընդդիմությանը եւ բոլոր մեր քաղաքական դաշտում գործող գործիչներին։ Առաջարկս հետեւյալն է. Մենք բոլորս հասկանում ենք եւ հաճախ օգտագործում ենք պատերազմ բառը, ակնհայտ է, որ Արցախի պատերազմի սահմանում կանգնած մեր զինվորի հետ կապված որևիցե մեկը թե այս դահլիճում, թե այս դահլիճից դուրս չի կարող այլ կարծիք ունենալ։ Եվ այս պարագայում նույնպես ես կարծում եմ մեր միասնականությունն է պետք, որտեղ մարդիկ են զոհում, մարդիկ են մահանում։ Ես կարծում եմ, որ այս համավարակի հետ կապված մենք պետք է միասնական մշտապես դիրքորոշում ցուցաբերենք, և եթե դրա կարիքը կա, նույնիսկ ինչ-որ ֆորմատներ հասկանանք և քննարկումներ անենք, որովհետև սա միասնական աղետ է, և ես առաջարկում եմ, հորդորում եմ դահլիճում գտնվող նաև մեր գործընկերներին մտածել այդ ուղղությամբ և միասնական ինչ-որ գործողություններ և բան հասկանալ այս ճակերտավոր պատերազմական իրավիճակում միասին քննարկելու, աշխատելու, և մեր համար ներքին, այսպես ասած, ջենտլմենական, ինչպես Տիկին Զարաբյանը հաճախ օգտագործում է, պայմանավորվածություն ձեռք բերենք, որ COVID-ի հետ կապված բոլոր հարցերը, բոլոր խնդիրները, դրանք խաղից, ճակերտավոր խաղից դուրս կանոններ են, և չի կարելի, և մենք մեզ թույլ չենք տալու դա քաղաքական որևիցե նպատակով օգտագործել։ Կրկնում եմ, եկեք հասկանանք մի տարբերակ, իրար ձեռք մեկնենք, COVID-ի հետ կապված միասնական ինչ-որ լուծումներ գտնելու, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին օգնելու, մեզ բոլորիս օգնելու և զոհերից խուսափելու համար։ Սա համաշխարհային աղետ է, և սա վերաբերում է բոլորիս, սա քաղաքականությունից դուրս է։ Շնորհակալություն։